Յասմինա Ռեզա։ Բայց այդ ինչ ես անում, խեղճղճիկ։ 6-ամյա 7 տարեկան էի։ Դպրոցի գրեթե բոլոր ընկերները սկաթոլիկեին, եւ միայն երկուս ենք, որ 3 շաբթի չեն հաճախում առաբոտյան կաթեքիզմին, ըստ որի հայրը կոմունիստ էր, եւ ես, որովհետեւ հրյա եի։ Ո՞չնայ էր հասկանում այս բարերը, ո՞չ էլ ես։ Սրանք տարօրինակ բարեր էին, որ արգելվում էին կաթեքիզմը։ Աստված գիտե թե ինչու։ Մի օր որոշեցի սրբության մեջ ներգրավածությունը սավելացնել։ Սկսեցի ամեն երեք օաղոթել՝ մահճակալից վրա ցնկաչոկ, դեմքս պատին, зерքերս իրար միացրած։ Ասում էի. Սիրելի Աստված, խնդրում եմ, թող լինի այնպես, որ եւ վերջում խաչակնքվում եի։ Խաչի այս նշանը հատկապես էի միշակել։ Դա էր որ ինձ պիտի բարձրացներ։ Ու բարշրաձայն ասում էի. Հանուն Հոր եւ Որդվո եւ Բոգուն Սրբո։ Ու հետո լրջորեն՝ Ամեն։ Միգրিকো այրս ընդwidehatծ այս ֆինալը։ Բայց այդ ինչ է անում։ Խղճղջղչիկ բացականչեցնա։ Այլևս երբեք չանես այդպիսի բան։ Տատիկը կխելա գարվեր, եթե քեզ տեսներ։ Պապան զբաց լրեցի։ Մայրսին ցամբուրեց առանց այլ բացատրությունների։ Եսը շտացած էի, ամայացած ու դատարկված։ Ինչու պիտի տատիկս խելագարվեր, եթե բոլոր նորմալ տներում այդքան գնահատում են այս վիրտուոզ ժեստը։ Իսի՞չ տեսակ ընտանիքում եմ ես ծնվել։ Բոլոր նորմալ մարդություններում լինի դասե Գուրի կոմսուհինա կամ Գրիմ եղբայրներինա լավ երեխաները աղոթում են ինչպես ես։ Բոլորը սրան լավ են վերաբերվում, բայց ինչու ոչ իմ ընտանիքում։ Ինչ կանեմ տեսել որ կոնչիտան աչքերը հառած առաստաղին այս նշանն է անում ու իսպանական առաջանքներ արտաբերում։ Ինչու, ինչ չկարելի։ Շատ արագ անարդարության զգացում ապրեցի։ Ես ուզում էի ավելի լավը լինել, բարձրանալ, իսկ նրանք ինձ ներքև էին քաշում, նրանք մի բնական պορտկում էին ջախջախում։ Հրիաները չն խաչակնկվում ասացին ինձ երբ փորձում էին բացատրություններ գտնել դրանից բան չստացա ինձ համար որոշեցի որ դարորինակ ու նյարդայնացնող մարտիկ են տնային 6 շրյա պատերազմից հետո հայրս ներկայացրեց հրիաբառը անդրդթվելի իստիկ եղանակով ամոթո փոխարինեց խանդավառությամբ կապչուներ որ սրա իմաստը նույնպես məշուշոտ էր Այդ բառը նոսապսակով բարուրեց ինձ։ Ա, Այսպես բավական վաղ առանց նույնիսկ հասկանալու ցանոթացա ինքնության, իշխանության, անհետետության եւ ամբողջովին հակասական հայքի հետ։